Բարև ձեզ, համեցեք մեր արվեստանոց։ Հյուրընկալվել ենք Բաղդասար ստուդիոյում, հիմնադիրները Սարգիս և Սևակ Բաղդասարյաններն են։ Ունենալով մետաղի մշակման փորձ, հիմնված գեղանկարչական տեսողության վրա, եղբայրները հնարել են տարբեր նյութերի մշակման բազմաթիվ ձևեր։ Արվեստանոցը, որ մեզ ներկայացրեց Սևակը, 7-րդն է։ Սա մեր պատմական անկյուններն է, անկյունն է։ Սա Արտյոմ Բերբերյանի դուռն է, արվեստանոցի դուռն է։ Այստեղ մենք այս տարածքը շատ միամիտ կարելի ասել երկար փնտրտուկներից ու արվեստանոցային ճանապարհ անցնելուց հետո չունեինք։ Ես ու եղբայրը Սարգիս Բաղդասարյանը իրար հետ որոշեցինք քանդել այնքան, ինչքան ինքը քանդվում է։ Այս ամեն ինչ մենք ենք արել մեր ընկերների, մեր աշակերտների, մեր կողակիցների հետ։ Այս կողմի վրա Սարգիսը, որ ասում եմ, մի քիչ ավելի նոր ուշադիր գործերի համար, որը շատ այս սենյակն է նախատեսված, որը կարող ենք ասենք անենք բավականին մեծ գործ, որի վրա շատ նուրբ աշխատանքներ կան, քարերի հետ կապված ու ընդհանրապես։ Այստեղ մեր մի քիչ խառը էքսպերիմենտալ սենյակը, որը ամեն ինչ էլ անում ենք, մետաղի կոպիտ գործեր, կաշվի մշակում, փայտի մշակում։ Այս ամեն ինչը ստեղծվել է իր հիմքը, ասեմ, որտեղ դա շատ կարևոր է։ Սամվել, Մանվել Բաղդասարյանները, երկու եղբայրները, իրանք Գեղեցկության ազգային կենտրոնում, ուրեմն խեցեգործության բաժինը ամբողջ ղեկավարելուց, մենք ընդեղի սաներ ենք, ոնց որ այս ամեն ինչը Մանվելի ու Սամվելի բանի վրա է, հիմքի վրա է, իսկ մենք իրանց ուսանողներն ենք։ Ինքը այսենց էքսպերիմենտալ ու շատ ոնց որ միքս գործ է, այսինքն ինքը նյութերի բազմազանություն է, տեխնոլոգիայի բազմազանություն է, ինքը տենց ստեղծագործական մի հատ բան է դառնում։ Ստեղ ուրեմն մեր էլի քանդակներից ինձ քրեշտակ ունենք ու ամենի սկսում է էսկիզային շրջան էտապից, այսինքն էսկիզը ինքը ոնց որ իր գաղափարական մասը ու իր էսկիզային էտապը, որ անցնում է, ասենք մարդիկ, մենք ես ու Սարգիսն ենք ու ասենք մարդիկ շատ չեն ու այս ամեն ինչը սերտելու համար ուղղակի այն մարդիկ, ովքեր մեր կողքը կան, տարիներով մեր կողքն են, երկու հոգի ամենաշատը։ Քանի որ ասենք աշխարհում կուտակվել են արդեն շատ բազմաթիվ բաներ, ասենք նյութեր, որոնց ծանոթ ենք, ծանոթ չենք, չէ՞, արդեն ու ամեն օր ավելանում է այդ կոպիտ ասած աղբը նյութերի, այդ իրանք իրանցից արդեն ինտեգրվելու բան ունեն, տենդենց ունեն, պետք է կարողանանք իրար ուղղակի մոտեցնենք իրար։ Դա համար նյութերի այդ խաղը մեզ միշտ դուր է եկել, այդ խաղից ստեղծվել է այսպիսի մի բան, էլի։ Պրոյեկտներ ենք շատ արել, օրինակ բնապահպանական արևորդի կազմակերպության հետ կազմակերպած այդ պրոյեկտներից, ասենք են աղբով կենդանիների պրոցեսը մենք ենք սկսել։ Եթե դու անում ես այդ ժամանակ տվյալ պահին այն ինչ որ պետք է, այն ինչ որ դու ուզում ես ու սիրում ես, ինքը ինչ որ բան հետո դառնում է, թե ինչ կդառնա ոչ մեկը չգիտենք, ոչ մի մարդ չգիտենք հետո ինչ կդառնա։ Դրա համար ուղղակի պրոցեսը ու լավ կյանքը, որը կարելի է լավ ապրել։